Դերասանուհի Շուշաննա Թովմասյանն ընտանեկան լուսանկար էր հարաբերակել դրանից կատարելով խորհրդավոր գրառում։ Նա մասնավորապես գրել է. «Այս կյանքում ամեն ինչ կարելի է հաղթահարել, քանի դեռ կա ապրելու համար պատճառ, թե ում սիրել, ում համար հոգ տանել և ում հավատալ»,» գրել է դերասանուհին։ Հավելենք, որ ավելի վաղ իր հարցազրույցներում Շուշաննան նշել է, որ այս շրջանում Հայաստան չեն գալու և Հայաստանից մեկնելու պատճառը եղել է աշխատանքի անկայունությունը։ Դերասանուհին խոստովանել է, որ իր ամուսինը տարատեսակ աշխատանքներ է կատարում, այդ թվում ոչ մասնագիտական, որպեսզի իրենք ոչինչի կարիք չունենան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։